Բարևձեզ, մենք ուղիղ եթերում ենք, ձեզ հետ է Անժելա Թովմասյանը, մեզ կարող եք հետևել Հայերի գերեզմանի YouTube-յան էջով, ոչ միայն այդ էջով, այլ էջերում եւս, եթե ձեզ հետաքրքիր է մեր աշխատանքը, կարող եք նաեւ բաժանորդագրվել եւ լայքել մեր Հայերի.am էջը։ Իմ հյուրն է քաղաքական գործիչ Ռուբեն Հակոբյանը, բարևձեզ, պարոն Հակոբյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Անշուշտ բոլորից ուշադրություն այսօր Արցախն է, Սյունիքն է, Նախիջևան, Արարատ, Երևան, այն որ մարդկանց թվում է, թե այս բանը մենք մնանք այսպես ասած Արցախ եւ բավարար է, ոնց որ այս քաղաքապատակներ, բայց ինչպես ասում են ախորժակներից, չգիտեմ ինչ, շատ եգիտեմ բառը, ուղղակի շատ արագ շնամի, շատ ճկուն կերպով ձեռ-ձեռքի բռնած քաղաքապատակի շնորհությունների հետ սողում է, սողում է մեր երկիր։ Մենք այդ թեմայից ենք սկսել, բայց մինչ այդ ասեմ, որ երեք դատարանավորոշում կայացրեց, որ Արշան Արշանյանին ազատ արձակեց, շատ ուրախալելուր մենք ողջունեցինք, բայց իմ նպատակին ինչ-որ իմաստով այս իշխանությունը հասավ, նախ պիտի պատասխանա դրա համար, թե ինչու այս կամ ժամանակ փակի դակ պահեցին Արշան Արշանյանին մեկ, եւ հետո այսպես ասած, այսպես որպես գործիչ անդամալուց վիճակում է այլևս այն իմաստով, որ ինքը առաջիկա 5 տարիների ընթացքում չի կարող էլի որևէ պաշտոն զբաղեցնել, եւ իրենց զրկեցին ընտրված համայնքապետին, դատարանով զրկեցին, որ ինքը չի կարող այլևս լինել համայնքապետ։ Սա ընդհանրապես գիտություն, մի հատ ինչ ունենք, այդ բառը հիմա դրել եմ իմ մոտ գլխավոր հիմնադիր պատուհաս ազգակործան այսպիսի մի բառապան օգտագործեց Նիկոլ Փաշինյանի հետ կապված, պատուհաս ազգակործանը, Նիկոլի մասին էր ասում Լևոն Տեր-Պետրոսյան, այս որպես դասականում էլի մեջ վերում անում, ասում է որ ռուսականության ասենց մասը որ չէ, իրացին եմ ասում, բարեցես այս իգիտություն բոլորի, իսկ ինչի՞ չես զբաղում Լևոն Տեր-Պետրոսյանով, իրանց դրսապատակին ասում է պատուհաս ազգակործան, Նիկոլը անդադ հայտարարում է, որ ես ընտրված, բայց դուք տեսնում եք, թե ինչպես են վարվում ընտրված մարդկաց հետ։ Ես խնդրեի սա անդրադառնանք եւ անցնենք բուն մեր թեմայի, խնդրեմ, չնայած այլա կարևոր է։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ճիշտ ասած, ես հանրադարձալ արել եմ երեք Արուշի հետ կապված, ես նաեւ ողջունել եմ դատավոր գնել Գասպայրանին, որ ճիշտ է, ակի Սարգսյան Գասպայրան ակի խորքի բորցներով անցավ, բայց ամենայնպես այն արդարամիտն արդարադատ եղավ եւ այդ Քյավառցուտ համարտային որակը պահեց, համարձակվեց անել այն, չեմ իսկ կատեգորիկ կարծիք, որ վերջ անդամակց են դարձրել Արուշին, ես նկատի ունեմ, որ գործիչ ոչ, նախ ինքը մինչեւ ես կարծեմ պետք է բողոքարկեն, մինչեւ բողոքարկման ավարտ է, ինքը իրավունք ունի ղեկավարել, այսինքն այո, անշուշտ, եւ կարծում եմ այդ գործիչները ես հավատում եմ, երեք որպես այդ էներգետիկան այստեղ Երևանում դինել, ցրանք մի օրվա կյանք չէին ունենա, գործիչներին հավատում եմ եւ կարծում եմ կփոխեն, նաեւ կփոխեն այն, ինչ որ այնտեղ սթայլ արքայ գնանք, ինչու լաբանգ որ տեսնում ենք, որովե հաղթանա պետք է ֆիքսենք Անժելա, շատ կատեգորիկ եւ ասես շատ մեծ բանջ մի անգամից չտնենք, ես ողջունում եմ դա եւ կարծում եմ ինչ որ թեպես փոքր հաղթանակ, որը պետք է ունենա շարունակություն, ես էլպես եմ նայում, դիտում եմ որ ունենա շարունակություն եւ որից սենար, ես ձեզ վստահում եմ, հավատում եմ եւ կարծում եմ շարունակեք այն էներգետիկան, որ ես երեք տեսա, կարծում եմ դա շատ լիքն է իշխանապողության այսպես բանով, ակցենտով եւ կարծում եմ դա տեղափոխվի նաև Երևան։ Այսինքն իրենց չի հաջողի, բայց ես մտածեցի, որ դե արդեն անդամալույց են արել։ Այդ բառը օգտագործեք։ Իսկ այդ բառը, ճշգրիտ կերպարա եւ որպես տղամարդկային որակ եւ այո, բայց մի բանը, երբ որ ձեր կլծակներ կա համայնքապետի եւ այլն, մեկ այլ բանը, երբ որ այսպես դու գործունեցի, ինչ պիտի, չես կարող ընտրվել մասնակցել նման կարգի բաների, սա մեկ այլ բան։ Նայեք, այդ լծակները ձեռք են բերում, ոչ ոք չի տա եւ ինքը այդ տեսակը որ կարող է ձեռք բերել եւ որիսեցին կողնի։ Հիմա անցնենք մյուս թեմաներին, ինչ որ ասացի։ Արցախի այո հիմնախնդրին այսպես երկու մոտեցում կա, որ այս փուլում շատ վտանգավոր է շատ խոսել Արցախի մասին, ինչ որ արեցին այսօրվա իշխանությունները, առհասարակ այս փուլում շատ վտանգավոր է կտրուկ եւ կատեգորիկ քայլեր անելը, նկատի ունենալով որ մեր ռազմավարական գործընկեր, ինչպես տեսնում ենք, մխրճված է շատ լուրջ մեծ պատերազմի մեջ, բայց մենք տեսնում ենք, եթե նկատենք, որ այսօրվա իշխանությունն է, հա, ինչ նպատակ են ծառայում, այդ քիչ կտրուկ քայլեր տեղի ունեցան դեպի Թուրքիա, Ֆրանսիա, ՆԱՏՕ եւ այլն եւ այլն, եւ ոչ մի ձայն ու ծպտում տևական ժամանակ, 10 քանի օր գազ աճած, հումանիտար ապետի մեջ էր Արցախը եւ միայն մի քանի օր առաջ 16-րդ օրը կառավարության միստի ժամանակ խոսեց
ինչեր ասում, պատուհաս ազգակործանը, հրասվել եմ ուտեր պատուհանը, խոսեց Արցախի մասին, բայց այդտեղ էլ ինչ-որ մի վտանգավոր բան կա, եւ տեսակ հաջորդիվ ինչ գործողություն է։ Հա, իբր թե այսպես հուզական ազգային ինչ-ինչ բանը հուզված է, հայրենասիրական ինչ-ինչ բան մտահոգ է Արցախով, արդյոք այստեղ փաստերով ինչ-ինչ բաներով չեն աշխատում եւ ինչ զարգացումներ եք տեսնում նկատի ունենալով, հա, փարուխի, քարագրքի հետ կապված, երկյուղի հետ կապված եւ այդ բարձունքների հետ կապված զարգացումները, խնդրեմ։ Տեսեք, եկեք մի քիչ այդ ամեն ինչը պատճառը այդ վանքային կապի մեջ տեսնենք եւ մի քիչ ժամանակագրության հարադառնանք, թե երբ սկսվեց փարուխի, ուրեմն անձնում այսպես ասած, եւ քարագողի նկատմամբ ուտենցությունը։ Ինքնաբի օր կառավարության նիստ։ Նիկոլ Փաշինյանը շատ վախորած եզակի դեպքեր, որ խոսեց Արցախի մասին, երբի հիշեց, որ Հայաստանը ամբողջական երաշխիքն է, եւ ինչ որտեղ այսպես կապավ Ադրբեջանը, այսպես ասենք, դրան հետևեց 2-3 ժամ հետո սկսեց այդ գործողությունը։ Ուշադիր լսեք, սա պետք է տեսնել ժամանակագրության մեջ։ Սկսեց այդ գործողությունը եւ միանգամից առանց գրակոչի նրանք կարողացան վերցնել փարուխը եւ ուրեմն բարձրանալ դեպի քաղաքը, եթե աշխարհագրելը պատրաստվում է, դա ռազմական լուրջ բարձունք է, որը իր ամբողջությամբ իր ուրեմն նշանակետի տակ է պահում ամբողջ ազգերան եւ այլ եւ այլ գյուղերը եւ այլ։ Դրանից հետո եւ պարզվեց ամբողջ հանրապետությունը, բոլոր ուրեմն լրատվամիջոցները ասում են, որ արդեն արձակում է դեր ունեցել զոհերնեք եւ այլն, բայց պաշտպանության նախարարը զբաղված է վեդիում այդ գորդիլոսագետի համար, ուրեմն բան բաժանելով, բուկլետներ բաժանելով, եւ նրա մարդկային բարոյական քաղաքական ուրեմն կերպարներ ներկայացնում է դի ժողովրդին, երբ որ արդեն ավարտվում է այդ process-ը, մենք հիշում ենք, որ մենք չէ, տարածներ են կործրել, զոհեր ունենք եւ զանգում են շարգուի։ Ես չգիտեմ շարգուին, որ զանգել է շարգուին, տեղյակ է եղել, որ այդ ընթացքում ինքը բուկլետներ է բաժանել։ Եթե տեղյակ լինել, ես ռուսերին մի քիչ գիտեմ, նրանք դրա համար հատուկ բառապաշարուն են դե դիմողին ինչպես ճանապարհացան, բայց որովհետև իսկապես լուրջ չեն ընդունում իրեն որևէ մեկը, որևէ արդյունք չտվեց, եւ Նիկոլ Փաշինյանը երկու անգամ այդ ընթացքում զանգեց, ուրեմն կապնվեց Պուտինի հետ։ Դրանից հետո ռուսերը որոշ քայլ արեցին, իսկ ավելի մանրամասն կարադառնա, բայց չեմ կարող պաշտպանության նախարարի մասին խոսելուց չասել, որ չասեմ, որ հերթական պատուհաս է։ Ես չգիտեմ որտեղ չեմ տեղում գտնում այդ պատուհասների նշանակում այդպիսի կարևորագույն պաշտոնների, հետո ես իմացա, որ ուրեմն բանակում ծառայելու ընթացքում ինքը խուլիգանության համար դատապարտվել է, ես չգիտեի, թե ապտակել է ինչ-որ սպայի, թե դանակահարության համար, խուլիգանության համար բանակում, առավել ևս, եւ իրեն բերել, ուրեմն որպեսզի իր փորձը փոխանակի սիմվոլներին բերել, ինչ կապ ունի պաշտպանության հետ, մի խոսքով, հերթական կերպարն եմ պատուհանը, բայց դրանից հետո բնականաբար որոշ քայլեր ձեռնարկեց Ռուսաստանը։ Հիմա հանրադառնանք դրա։ Եկեք տեսնենք ինչ է կատարվում ընդհանրապես աշխարհում, աշխարհակարգի փոխում, եւ դա ինչքանով է անհրադառնում այս տարածաշրջանը եւ հատկապես այս խաչմերուկային Հայաստան պետության վրա։ Երևի դուք տեղյակ եք, կարծած կլինեք, որ Ալեքսեյ Դանիլովը Ուկրաինայի ազգահանգամության եւ պաշտպանության ուրեմն խորհրդի քարտուղարը անթակույց ասում է, որ բանակցություններ են տարվել բոլոր պետությունների հետ, ովքեր այսպես թե այնպես ունեն Ռուսաստանի հետ խնդիրներ։ Այդվում Լեհաստանի հետ, եթե արևելյան Եվրոպայից կան, Լեհաստանի հետ, որտեղ Կալինինգրադի հետ կապված խնդիր ունեն համաշխարհային պատերազմից հետո երկրորդ, հետո Մոլդովայի հետ, որտեղ մեծ դնստրի հարց կա, գիտեք, որտեղ Ռուսաստանի հետ խնդիր ունեն, հետո հեռավոր արևելք, չգիտեմ, երևի տեղյակ եք, որ Ճապոնիա 45 թվականից հետո Ուրիլյանկյուզների հետ կապված խնդիրներ ունի Ռուսաստանի հետ, եւ երկչապես Արախային Կովկաս, որտեղ չասեմ բոլորս գիտենք, թե ինչ խնդիրներ ունի, ուրեմն Ադրբեջան, Վրաստան, Հայաստան։ Ադրբեջանը այս այն պետությունների մասին, որ ես ասացի, նրանք գործական քայլ չարեցին, բայց հայտարարություններ արեցին բոլոր երեքը, եւ Լեհաստանը, եւ Մոլդովան, եւ Ճապոնիան Ուրիլների հետ կապված, Վրաստանը միակ պետությունը, որը առամարեց եւ ըմբարգոյին չի մասնակցում եւ ասած ես չեմ կարող օթային տարածքել եւ այլն, լինելով իրենց ելնելուց պետության շահերից, չնայած այնտեղ այդ քաղաքացիական գրանտակեր հասարակությունը ճնշում է, բայց իհապի Վրաստանի իշխանությանը ինքը իր պետության մասին է մտածում եւ չի մտնում այս ընդհանուր ուրեմն սցենարի մեջ։ Եվ Սերբիան, չէ, Սերբիան դեռ չունի առանձնապես խնդիր Ռուսաստանի հետ, բայց Ադրբեջանը միակ պետությունն է, որը եւ այդ արվիճան
եւ սեղանի տակից եւ բացահայտ ուրեմն օգնեց Ուկրաինային, հա, թիկունքից արվածեց Ռուսաստանը։ Եվ այստեղ մի բան պետք է ասեմ, չեմ կարող չգնահատել թուրքական դիվանագիտությունը։ Հասկանում եք, միակ պետությունը, որը Թուրքիայի ցումով թիկունքից արվածեց Ռուսաստանը, որովհետեւ ճակատ բացել նշանակում է թուլացնել Ռուսաստանին։ Լուրջ անալիտիկ խեղ չի ունենալ դրա համար։ Կարող ամեն մի լուծաբանները երբեմն չեն ուզում դա հասկանալ, բայց դա է։ Բայց մյուս կողմից այսօր ամենաընկալելի պետությունը դարձել եւ ՆԱՏՕ-ի եւ Ամերիկայի եւ Ռուսաստանի համար Թուրքիան, եւ պատահական չի այսօր եւ վաղը պետք է իսկ Թուրքիայում Ռուսաստանը ունես Թուրքիայի ուրեմն առաջարկությունը այնտեղ ընդեղ ունենալու բանակցությունները։ Մի խոսքով այս ընթացքում Հայաստանը ողփացած սուբյեկտայինությունը զրոյացած արհամարված պետության կերպարը, եթե նկատի ունենանք, որ ՄԱԿ-ի հայտարարությունը կարդացի, չգիտեմ զայրուցից ինչ պետք է անեի, ասում կողմերին կոչ են կանոն, այսինքն Դահիճին եւ Զոհին նույն արդյունքի վրա է դնում, կողմերին կոչ անում, որպեսզի չգիտեմ ինչպես իրենց պահել եւ այլն եւ այլն։ Ու հասկանում եք, Մինսկի խմբը վաղուց արհամարում է այսօրվա մեր ղեկավարին, որովհետեւ մինչեւ իր իշխանության գալը Մինսկի խումբը դիտում է, որ Հայաստանը հայաստանյան պատվիրակության իշխանությունը կառուցողական է, քիշեր։ Իր իշխանության գալուց հետո, երբ հայտարարեց, որ ուրեմն սկսում ենք զրոկետից եւ Արցախ Հայաստանը եւ վերջ, Մինսկի խումբը եւ հավաքաբար եւ առանցին հասկացան, որ գործունեն մի ՏԳՏ-ի հետ, իշխանատենի հետ, որը ոչ դիվանագիտական լեզու գիտի ինչ է, ոչ հասկանում միջազգային պրոտոկոլը ինչ բան է, եւ հասկացան, որ իրենք որևէ շփում պետք է չանեն։ Եվ հիմա եթե Մինսկի խումբը այսպես իրան նեյտրալ է պահում, ես դիտում եմ, որ դա նեյտրալ պահվածքը, դա ոչ թե Մինսկի խմբի մեղավորությունը, այլ որտեղ չեմ վստահում այսօրվա իշխանությանը, որովհետեւ կարող է վաղը այսպես ասած չէ, եղբայր, ես էլ իզրույց եմ սկսում։ Մի խոսքով, մենք ողորմածած միջակայք ենք, մենք մեզ ոչ ոք բանի տեղ չի դնում, մեր արժանապատվությունը գլխատված է, ասացի, այդ քաղաքակիրթ աշխարհը դիտում է որպես միակ անկլավ Հայաստան, եւ աշխարհը եթե կոպիտ ասած թքածում, թե ինչ է կատարում Հայաստանի հետ։ Այդ նույն ՄԱԿ-ի հայտարարությունը ասացի, կամ այն ժամանակ, որ ֆոսֆորյան զենք էին օգտագործում կամ բայրակթարներ էին օգտագործում, ամբողջ քաղաքակիրթ աշխարհի աչքի առաջ ոչ ոք ծպտուն չեր անում։ Հիմա էլի չնայած այդ թե դիմիցիան կողմից, թե իշխանության կողմից, բա միջազգային կառույցներ եւ այլն եւ այլն, եղբայր, իսկապես նժդեհի մասին շատ եմ խոսում, չգիտեմ, հասկանում եմ նժդեհի բունեությունը ինչ է, թե ոչ, նժդեհ մի բան ապացուցեց, որ քո գլխի տերը դու ես, որ ինքը լինելով իր գլխի տերը կարողացավ պահել Զանգեզուրը, ինքը իրենով, որտեղ հասկացավ ոչ ոք իրեն չի օգնի, այսօր մենք ապրում ենք այդ իրականության մեջ, այսօր պետք է, չէ, այսինքն անիմաստ իշխանության ինչ որ բան ասել, նույնիսկ վիրավորել դեպքում արդեն անիմաստ է, իրենք սովորել են վիրավորակները լսել եմ։ Մի խոսքով, հարցն այն է, որ դու չկաս այսօր, որպես պետություն չկաս, որպես սուբյեկտ զրոյացված ես, որպես դաշնակից առամարված ես, որտեղ դու դաշնակից չես, քեզ ոչ ոք չի վստահում։ Մի խոսքով, հարցն այն է, որ պետք է ուրեմն այդ ժամանակագրությամբ գնանք, ասենք, որ երբ Նիկոլ Փաշինյանը Արցախի անունը տալիս է, մենք պետք է սպասենք, որ զոհենք ունենալու եւ Ադրբեջանը գրոհ է ձեռնարկելու մի բարձ պատճառով անջել, որովհետև գրավոր եւ բանավոր պայմանավորվածությունները ինքը հաղթում է, ոչ ամեն ինչին ենք մենք դերեակ։ Ադրբեջանին մի անգամ փորձես մի քիչ խոսք ասել, որտեղ կոմպրոմատի տակ է, այսպես ասած, մի անգամից Ադրբեջանը ասած, բանային պայմանավորվածությունը քեզ չենք ասել Արցախի անունը չտանք։ Գիտեք, նաեւ Սրանով ավարտեմ, երբ չեն գնում իրենք Արցախ, տեսեք, այս ժամանակ, որ այսպես ասած հները կարողացել էին ազատագրել Արցախը, պետությունները դեֆակտո կայացած պետություններ, այն գնում էին Աղդամ Նուրևերս մեին ձեռքերը, այսպես ռոմանտիկ նկարներ էին, հա, սպրում վանով, կամ գնում էին Շուշիում պրեզենտացիաներ էին անում, չգիտեմ ինչ էին անում, գնում գալիս էին եւ ուրիշ ճանապարհի հուշեր էին պատմում։ Հիմա մատաթափ տվել Ադրբեջանը Ալիևը, Նիկոլիևը ամբողջ բարձրագույն իշխանության վրա, որ ոդքները տանկարծ Հայաստանի տարածքից դուրս չանեք, չմտնեք Արցախ։ Հասկացողը հասկանում է, իրենք էլ այդքան տղամարդություն չունեն, որ մեզ վախացրել է, մեր վրա մատ է թափ տվել, որ մենք երբեք Արցախի մասին ոչ մի այլ Արցախ չգնանք, այլև ինչ որ բարձր մակարդակով չխոսեն Արցախի մասին։ Տարածաշրջանային զարգացումները ինչ անգրվան են, եւ նաեւ այսպիսի ինֆորմացիա գնաց այսօր, որ Ռուսաստանի Դաշնությունը չի բացառում, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի Ստամբուլի բանակցությունները, ռուս-ուկրաինական բանակցությունները կարող է բարձրացնել նաև լեռնային Արցախի իրավիճակի սրման հարցը, այս մասին ասել 10-ի
աղբյուրները։ Անորում նաև այսպիսի մի ինֆորմացիա է գնացել, որ ազգակործան պատուհասի հանդիպումը, որ պիտի կայանար Պուտինի հետ, հնարավոր է հետաձգվի։ Ինչի՞ ժամանակով, 10 օր, 20 օր, ոչ գիտեմ, ինչ պատճառներով, ամենից այսպիսի ինֆորմացիա սպորտվել է, խնդրեմ։ Բացառում եմ, որ այդ մասին խոսք չլինի Արցախի մասին, բայց թե ինչ արդյունք կտա, դժվարանում եմ ասել, որովհետև դա հերթապահ հարցերի մեջ է մտնում, որտեղ Ռուսաստանը պետք է հասկանա, որ շատ լուրջ քննի առաջ է կազմացել։ Ես տարբեր առիթներով ասել եմ, նաև կրկնում եմ, որ ուրեմն Ռուսաստանը եւ Ուկրաինա ենթարկվեցին պրովոկացիայի, արևմուտքի կողմից պրովոկացիայի, որովհետև շատ վաղուց արևմուտքը կարողանում էր տեղի որոշ հակառուս տարերի միջոցով սրել իրավիճակը։ Ես ասեմ, որ 16 թվականին գործում ունեի Ուկրաինա, Կիևում, եւ բնականաբար այս հանդիպումներ կցված պատգամավոր հրադայի պատգամավորներ կային, մի երիտասարդ աղջիկ էր մեր խմբին կցված, տեսքով բան աղջիկ էր նույնպես, մեկ էլ նստանք սուրճ ենք խմում, ռուսների մասին, Ռուսաստանի մասին խոսում էր, այնպես ինչպես Ադրբեջան խոսում էր այերի մասին, հասկանում եք, ապշեցի, ասում եմ, բայց կարող եք ձեր պատմությունը դուք ինձանից լավ գիտեք, որ ձևավորվել եք ուրեմն խորհրդային պարգևի հաստատումից հետո, նույնիսկ թվարկեցել դեպ Ռումինիա, Լեհաստան, Հունգարիա, Մոլդովա այդ տարածքների վրա եւ Ռուսաստան, Բելարուս այդ տարածքների վրա, իսկապես հրաշք պետությունը, Կիևեն լավագույն քաղաքներից աշխարհի, բայց իր աշխարհագրությունը ձևավորվել է իր քարտեզ, ձևավորվել է այս պետությունների վրա, եւ գիտեմ, որ Ռուսաստանի մասնակցությամբ եւ Ռուսաստանի ձեռամբ, այսպես ասենք, բայց զգացի, որ թևերի տակ ձմերուկ են դրել արդեն արևմուտքից, որ դուք զոր պետություն եք, իսկապես 600 000 քառակուսի կիլոմետր տարածություն ունի, Եվրոպայի ամենա 620 000-անոց բանակով։ Հա, եւ իր աշխարհագրությունը ոչ միայն տարածքային առումով, ոչ միայն տարածքային առումով, այլ աշխարհագրորեն լուրջ դիրք է զբաղեցնում որպես հաշմերուկ։ Հետո իսկ ընդհանուր վերջին այս պաշտոնական այսպես ճաշի ժամանակ զգացի, որ դա ընդհանուր տրամադրությունը ռուսների նկատմամբ։ Ես հասկացա, որ իսկապես բան է կատարվում, եւ նույնիսկ ԱՊՀ հանձնաժողովներում էի ես ընդգրկված այդ մասին զրուցեցինք։ Գիտեք, Ռուսաստանը ուշադրություն չդարձրեց, օրինակ 16 թվականին Դոնբասում այդ ուգուրցիներ կա, ուգուրցիների այդ էթնոմշակութային ցեղախմբերը, որտեղ Հունգարիայի չգիտեմ, դեռ Ռումինիայի եւ այլն, դրանք միշտ ակարուս են եղել նաեւ խորհրդային ցարական Ռուսաստանի ժամանակ։ Նրանք բավականին ակտիվացան արևմուտքի շնորհիվ եւ ամբողջությամբ կարողացան քարոշչությամբ, ագրեսիվ եւ ակարուսական քարոշչությամբ, ուրեմն տիրանալ Ուկրաինային, եւ այս ագրեսիվ պահվածքը, որտեղ ունեցած, պատահական չէ եւ սխալ էր, որ ես նույնիսկ իրենց այդ զրույցում ասացի, երբ վերադարձա Ուկրաինայից, որ Դոնբասում իսկապես ֆաշիստական ձեռնարկումներով բավական ուկրաինացիներ, դոնբասիներ, ռուսական, ռուսամետ այսպես սպանվեցին, Ռուսաստանը ընդհանրապես այսպես մատերի արամքով նայեց, եւ ապոգեյը այդ գագաթնակետը նայեր, որ արդեն Զելենսկին եկավ, երբ եկավ իշխանության, ասաց Ուկրաինան ՆԱՏՕ-ի եւ վերջ, արդեն Ռուսաստանը հասկացավ, որ շատ է ուշացել։ Եվ հիմա այդ պրովոկացիան որտե՞ղ է, ես չգիտեմ, որ հաղթանակի ի՞նչ ձևակերպում կունենա։ Գիտեմ, Ռուսաստանը ինչև է շնորհալու է։ Իմանալով Ռուսաստանի այլ ընտրություն չեն թողել։ Այդպես նաև Ռուսաստանի բնավորությունը, Ռուսաստանի ստորագրությունը, ով որ գիտեմ, ինչև է չէ գնալու Ռուսաստանը, բայց թե հաղթանակի ի՞նչ ձևակերպում կստանա, ես դժվարանում եմ ասել։ Շատ լավ, երեք այստեղ փորձագետ կար ու մի ուշագրավ բան ասեց, ինչու է պարտվում ընդդիմությունը, որովհետև նախ իշխանությունը շատ ուժեղ է, շատ հզոր ամուրթի կունք ունի, ինչի հետ ես եմ համաձայն, որ իդեմը Սերդողանի եւ Թուրքիայի եւ արևմուտքի, իրենք շատ հզոր են, ընդ որում դա չի թաքցվում, հիշում եք իրենց հայտարարությունները, որ կանգնած են Նիկոլի թիկունքին, եթե հանկարծ ինչ-որ մի բան լինի, երկու իրահարազատները միանգամից արձագանքեցին Էրդողանն ու Ալիևը, դե եւ արևմուտքն էլ է բացահայտ, հա, այդ առումով շարունակում պաշտպանել Նիկոլին, իսկ ի տարբերություն նրան ընդդիմությունը ավելի թույլ է, եւ երկու առաջնորդները, իդեմս Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի, շարունակում են մնալ, ոչ թե շարունակում են մնալ պետական գործիչներ լինելով երկրի նախագահ, ոչ թե քաղաքական գործիչներ, եւ հիմա կան երբեւե նկատի ունենալով
աշխարհի ես բաժանում այս պատերազմը, դիրքորոշումները շատ ավելի հստակ պիտի լինեն, կողմնորոշումը եւ դիրքորոշումը։ Այս գործիչները իրենց, այսպես ասած, թիմակիցները շարունակում են, այո, մենք էլ Ռուսաստանի հետ, այո, մենք էլ Թուրքիայի հետ կարող ենք եսպել, այո, մենք էլ ինչու ոչ, եւ եւի երանգները շարունակում են երկու գործիչների մոտ։ Հիմա քան երբևէ պետք է եւ Արցախը առավել ընդգծված ասել միայն Ռուսաստանի վերջ, եւ հիմա քան երբևէ ընդդիմադիր ուժերը պիտի իրենց կողմնորոշումը առավել հստակ հայտարարեն, որովհետև նաև Ռուսաստանն էլ հասկանում է, որ այս առումով միջև վերջ իրենց հետ չէ։ Հիմա արդեն դա այնքան էլ ընդունելի չի, եթե միջև հիմա կարողացավ, օրինակ, Սերժ Սարգսյանը խաղալ դրա վրա 10 տարի հետո, իհարկե հատուցեց նաև դրա համար, հիմա կարող է հայ ժողովրդի համար ճակատագրականել, այն իմաստով, որ ընդդիմությունը շարունակել է պարտվել, իսկ այս ազգակործան պատուհանը շարունակել է երկիրը տալ թուրքերին։ Ելա դուրը դեկլե դեզրուիտ, հա, անջելա։ Բանա, հիմնադիրն է ասել, ազգակործան հիմնադիրը։ Ասեմ, որ ձեր հարցի մեջ կար անոտացիա կա եւ հարցի պատասխանել արդեն կա, բայց հիմա ես իմ պատասխանը բերեմ։ Ես մի քիչ պիտի չհամաձայնվեմ նրա հետ, որ իրենք ունեն հզոր թիկունք, ես դա կտեղափոխեմ քաղաքագիտական, դիվանագիտական բառապաշարք, ասեմ, որ այդ պետությունները եւ ոչ միայն Թուրքիա եւ Ադրբեջանը ուղղակի գտել են արևմուտքը, գտել են ազդեցության գործակալ, ազդեցության գործակալը ինքը։ Իրենք տեսել են, որ այսօր Հայաստանը ղեկավարում է մի ազնվություն, որը իշխանատեն չէ, որովե սրբության առաջ չի կար նույնիսկ պետությունը կտանի գործամա, որ կարողանա պահել իշխանությունը։ Նրանք շատ լավ հիշում են, որ ասած կամ ես կդառնամ վարչապետ կամ Հայաստան վարչապետ չի ունենա, բայց նաև զգացել է, որ հիմա արդեն երկրորդ փուլն է, որ ես կամ կմնամ իշխանության, կամ Հայաստանի իշխան, Հայաստան չի լինի, սա երկրորդ փուլն է ասնում։ Այդ ազդեցության գործակալը մինչև վերջ օգտագործելու են ազդեցության գործակալին, եւ շատ բնական է, եթե տեսնում երեք խնդիրներ ունեն, եւ տեսնում են հայտնվել է մեկը, որ տգետ է, բացարձակ տգետ է, պոպուլիստ է, պոպուլիստով սպանեց մեր։ Գիտեք, մենք երկու կարություն էինք կայացած, Անժելա, դա բանակներ եւ դիվանագիտությունը, ստույգ կարող եմ ասել, եւ ինքը կարողացավ հիմնավորապես գլխատել երկուսը։ Պատկերացնում եք, այս պահին քիչ առաջ ասացի, մի թյուրիմացություն է ղեկավարում պաշտպանությունը, որտեղ մենք մեկ ամսից ավելի չունենք գլխավոր շտաբ, ընդհանրապես ղեկավարություն չունենք այսօր, այս պատերազմի մեջ այդված պետությունը, մեր պետությունը չունի զինված ուժերի ղեկավարություն, ուրեմն բանակը հիմնավորապես կարողացավ քանդել, որտեղ մենք չի հասկանում բանակն ինչ բան է, բնականաբար խուսափել է ծառայությունից, իսկ դիվանագիտությունը, գիտեք, իսկապես կայացած է։ Ես հիշում եմ, թե մեր դիվանագետները ինչ պարտությամբ էին ապրում, դե գիտեք, հանդիպումները եւ այլն, մեկ էլ հանկարծ պարզվեց, որ չէ, իրենք զրոյից պիտի սկսեն, եւ Լիլիթ Մակունցին, որին հակացուցված է դիվանագիտությունը, միայն այն փաստը, որ պատերազմից երկու ամիս առաջ երթում էր, որ Թուրքիան երբեք չի օգնի Ադրբեջանին, ուրեմն աշխարհական մետրոպոլիա է ուղարկել, հա, Ամերիկա, որը պիտի կարողանա ուրեմն դիվանագիտության ինչ-որ բան անել։ Մարկայրուս իրենց ուսանողներից, որ միջև հիմա ասում են թուրքական գործակալական ցանցի հիմնական կազմակերպողն է եղել, չէ, ընդհանրապես ես փոխանցում եմ, դա, եւ այդ անձնեն միայն ասա թողեք ես գամ Հայաստանը բարձրություն տամ։ Հիմա տեսեք, ձեր սիրելի սլավոնական համալսարանում, Արմեն Դարբինյանի համալսարանում թույլատրվել է, որ երկու տարի շարունակ թուրքական հեղափոխություն իրականացնելու կարող ստան։ Այս թուրքական հեղափոխությունը շարունակեմ, շարունակեմ, չգիտեմ ինչ ասացիք իմ սիրելի, դրանից սիրելի քիչ բան ունեմ, բայց հա, բայց հիմա շատ գտածուրիկ է, գտածոյ է, երբ պետության մեծ պետության մեջ գնում է ինչ որ մեկը դեսպան, որը եթե լրտես չի չեն դարձնում, լավագույն դեպքում որպես ազդեցության գործակալ նրա միջոցով, եթե ոչինչ չի հասկանում դիվանագիտությունից, կարողանում են ազդել այդ պետության ներքին եւ արտաքին քաղաքականության վրա։ Եվ մյուս մետրոպոլիան, հա, Մոսկվայում էլ գնացել է մեկը, որը, չգիտեմ, եթե դուք լսել եք որևէ օդապաշտ նախադասություն այդ բաղաշակալությունից, այն ինչա Անդրանիկ, ինչա Քոչայարյանը միշտ այդպես մաներ գալիս, որ թույլ չտա լրագրողները արստան, ուղարկում են Իրանն հետևից մանգա, որ մի հատ թափթփած թող ասեմ լրագրողը, չէ, ինքը լրագրողներին ուղարկում էր կամ Սաուննա կամ Վարշավիրանոց, չմտածելով մի խոսքով, ուզում եմ ասել, այսօր այդ երկու կարևորագույն կետերում, մետրոպոլիաներում նստած են մարդիկ, որոնք հակացուցված են դիվանագիտության, այսինքն ոչնչացել են դիվանագիտությունը։ Իսկ արտգործ նախարարը, հա, որ նշանակվել իրան թվում է, որ արդեն նշանակված է արտգործ նախարար, արդեն դիվանագետ է, եւ այս վերջի արտպատասխանի ժամանակ
պատգամավորը երկու անգամ շատ կարճ, պարզ ժամատեսական նախադասությամբ ասում եմ, ինչ կարգավիճակ եք տեսնում Արցախում, երկու անգամ էլ ասում եք արտացեք Արմենպրես, առաջի անգամ էլ, երկրորդ անգամ էլ, ես գիտեք, ես մտածում էի, որ համարժեք պատասխանը կլիներ, որ դուք ձեր այդ քայլ առածներով կարդացեք Ջորջ Օրուելի անասնապերման, համարժեք պատասխանը դա կլիներ, ինչ է նշանակում, պարզ արձ է տալիս, դու կակնիլ ստեղ ձեռս առնում, այսինքն հիմնավորապես գլխատված է մեր դիվանագիտությունը, մեր բանակը, եւ այդ որ ասում եք զուրտիկունք ունի, զուրտիկունք չունի, իսկապես այս ազգային գործակալին առավելագույնս օգտագործում են, եւ երբ խոսում ենք պատերազմի մասին, մենք պատերազմում ճշտամուն չենք պարտվել, մենք պարտվել ենք ինքներս մեզ, մեր ժողովուրդը, մեր պետությունը պարտվել է իր ղեկավարությանը, իր այս ղեկավարությանը պարտվել է, եւ դրա համար հիմա ընդդիմության մասին որ արցնում եք, չեմ արցնում, դրա միջև այդ մի հատ ուրիշ արցունեմ, ես էլ քաղաքացիական պայմանագրից մեկ երեք ճողորտում ճողում էր իրան, որ դուք 30 տարում ինչ է կարել Արցախի համար, զենք չեք տվել, բանակ չեք ունեցել, հիմա այս իշխանությունն եկելա, տեսեք թե ինչ էր անում Արցախի համար, իհարկե ես տեսնում եմ, բայց երևի դուք կասեք, էլի տեսանք 82%-ը դրեց բան այս վիժված պատուհաս ազգակործանը, ինչ արեց էլի Արցախի 82%-ի հետ, մնացածն է դուք կասեք։ Մի բառ ավելացրեց, վիժված ավելացրեց, հիշիր որ վիժված է։ Լավ, շարունակ։ Այս կողմից։ Լավ, տեսեք, այդ ամբիոնը, խորհրդարանի ամբիոնը, ցավոք սրտի կարողացավ ամբիոնի տիրել սուտը, գրեհիկությունը, շակալությունը տիրեց, որտեղ այդ դասական ակահերոսը որ կա, Գագիկ Մելքոնյանը, Գագիկ Մելքոնյան։ Եվ լավ ասեցի։ Ուզում եք ասեք, ի՞նչ լավ ստացում իրանք։ Մենակ թե չի ասում եք։ Իրենց ամ տալու ցինոտ ստեղծագործական բաներ են։ Դասականի նման էլի։ Ուրեմն ի՞նչ է լինում։ Ուրեմն պետք է հիշեք, նույնիսկ Նիկոլ Փաշյանի հերթում էր դրվում, որ բանակը թալաներ, գողացել։ Այս մարդը եղել որպես թիկունքի գծով տեղակալ։ Հասկանում եք, իսկապես դա այդպես է եղել ամբողջ լրատվամիջոցները։ Եթե առաջը ամբիոնին կարողանում է ինքը ասնել ուղի քայլերով, իր այդ կիսագրապետ սուպեր ինտելեկտուալ բառապաշարով ասել, որ հները թալանել են բանակը, ուրեմն այդ ամբիոնը ընդդիմությունը լավ չի օգտագործել, հասկանում եք։ Գիտեք, ես այսպես եմ հասկանում, Նիկոլ Փաշինյանի ճանաչելով վերջին 5 տարի այսպես արևանությամբ եմ ասել, արևանությամբ եմ ազգային ժողովը մստել, այս մարդը իրեն պետք էր այլասերված կերպար ուներ։ Օրինակ սրա, այս Գագիկ Մելքոնյանին, որը կրկնում է։ Ինքը գիտի, ինքը կանչել է մոտ, ասել է նայ, անկախ նրանից, որ 60 անց մարդ ես դու, բայց ես քեզ նոր անձնագիր եմ տալիս, դու նոր ես ծնվել, 18 տարին ես ծնվել, երևի ծննդականի մեջ էլ այդ ռադիոտունը երբ գրանից, այդ օրը գրած կլինի, ուրեմն մոռացի, որ դու գողացել ես, թալանել ես, որ ամբողջ լրատվադաշտը քո կերպարով խորհրդանշում են, թե բանակը ոնց են թալանում եւ այլն, մոռացի։ Բայց կգացես ամբիոնի կկապնես եւ կասես այդ բանակը դուք եք թալանել։ Հասկանում եք, կապ չունի, որ բարոյական քննիներ կա, որ ինքը իր ընկերներին, իր առաջացում իր ընկերների վրա։ Բայց դրա պատասխանը իր հարազատ Ալիևը տվեց։ Չի դրա պատասխանը տվեց, ասեց, որ 30 տարի պատրաստ եմ եղել։ Գալիս եմ այդտեղ անջան։ Ես ազգակործան պատրաստի բանակին հաղթելա։ Դե գալիս եմ այդտեղ, մի քիչ դու լրացրես, չի շնորհակալ, բայց բայց չէ, ինչ եմ ուզում ասել, չէ, իրենք ասում են, նախ այս ամբիոնի կարգավիճակում ուզում ես բացատրել, թե ինչ է, ինչ կարգավիճակում, շակալների, այսինքն դեռ վերջում ավիան տվեց, չէ, այդ ամբիոնից բացեց այդ ամբիոնը, եւ իսկապես գալիս է այդտեղ, որ մեզ թող չհավատան, ինչ ենք ասում, դու ասեն ընդդիմությունը, Ալիևը այսպես շատ համոզմունքով, շատ էսպես հագեցած տոնով ասում է, որ վերջապես 30 տարի հետո մենք միշտ պարտվել ենք, այդ բառը ասեց այդ իշխան, մենք միշտ այս 30 տարիների ընթացքում պարտվել ենք, վերջապես ես կարողացա, մենք կարողացանք հաղթել, անուղղակիորեն շնորհակալություն հայտնելով այսօրվա այդ ազդեցության գործակալին, Նիկոլ Փաշինյան կոչվածին, որը գլխատեց ինչ ունեինք մենք եւ ասաց, պատրաստ է Հայաստանը, պատրաստ է, որ դու գրավես, եւ գլխատեց, ուրեմն Արցախի ինչի եւ տեղի ունեցավ եւ սա։ Քիչ առաջ խոսում էինք այլասերված կերպարների մասին եւ այդ ամբիոնի մասին։ Իսկապես ավելի հին, քան ասենք ինքն է կամ Գագիկ Ջանգիրյանը չկա։
ես քիչ առաջ Թակայևս մասին որ ասեցի, Գագիկ Ջահանգիրյանն էլ ինքը այս պետության մեջ էլ մի 5 օր պետք է առանձնացնես ոնց են սողոցել պետության ողնաշարը, մեկը Գագիկ Ջահանգիրյանն էր, որ ասաց, որ եկավ այդ ինքը նենք գործի որպես օգտագործեցին, որպեսզի կար ապացուցել իսկապես ընդդիմությունը 100%-ով ձայն ավարտին, նրան իշխանություն տվող չկա եւ այսպիսի կերպարի միջոցով կարողացան անել։ Եվ ամբողջ տրագիկոմիզմը այս պահին այն է, որ ինքը ռահվիրան է մեր արդարադատության, հասկանում եք։ Եվ ինչու եմ այդպես ասում, որ այլասերվածներին գտնում է Նիկոլ Փաշինյանը, իմ ներկայությամբ ես այդ միստին ներկայ եմ եղել, որ ինքն ասել, որ այլասերվածս Սերժ Սարգսյանը քեզ ուզում ես, որ քեզ գլխավոր դատախազ նշանակի, դրա համար դու ինձ անգրագետ ես ասում, տգետ ասած Նիկոլ Փաշինյանին։ Եվ իսկապես եթե հիշում եք, Գագիկ Ջահանգիրյանը երբևէ հանրապետականի կամ Սերժ Սարգսյանի մասին մի քննադատական բառ չի ասել, որովհետև նրանք լավ օգտագործում էին այդ կերպարին, ուրեմն Հակի եւ մասնավորապես Նիկոլի դեմ, եւ դրա փոխարեն խոսքը ոնտեղ առևտուր կար։ Հիմա այս մարդկանց ունենալու այսպիսի կերպարներ պետական կառավարման համակարգում եւ խորհրդարանում եւ թույլ տալ, որ դեռ հների մասին խոսել, կարծում եմ մենք ենք մեղավոր այդտեղ։ Ավելացնելու բան չունեմ, ես գիտեմ մի բան, որ այսօր ժողովուրդը ընդդիմությունից շատ է պահանջում, որտեղ միակ միսը մնացել է ընդդիմությունը։ Իշխանության վրա որը մեկ ուրիշ չի դնում, այնպես ինչպես ամբողջ աշխարը որը մեկը լուրջ չի ընդունում ու իշխանությանը, ժողովուրդը չի ընդունում, եւ որտեղ ակնկալիքը շատ է, իսկ ընդդիմությունը տեղ տալիս է, որպեսզի մի քիչ իրեն նկատմամբ ավելի պահանջատեր լինի, հա, հասարակությունը, ընդդիմությունը, ես կարծում եմ, անցյալ անգամ ասացի մի քիչ նեղվել են, ճմուրը նայ մետ նեղվածներին, որ կամ արմատապես պետք է փոխել ձեր պահվածքը, կամ իսկապես հանձնեք այդ վերադարձերի մանդատները, բայց ես գտնում եմ, որ պետք է մանդատները պահեն եւ արմատապես փոխեն, արմատապես փոխեն իրենց կեսվածքը, ոչ դա իրենց մաքսիմումն է, ես այդպես չեմ կարծում, որովհետեւ տեսեք իրենց այդ փարկասը բոլորի հետ էլ առնչություն շփումներ ունեմ, հա, ասում եմ լավ, դուք թիմ եք, ձեր թիմում պետք է լինեն մարդիկ 1 2 3, որ եթե վիրավորում են ամբյունից առավել եւս առաջի դեմքը, այդտեղ պետք է դուք կարողանաք մի անգամից համապատասխանեցի այդ մարդիկ պատասխան տան, եթե չեն կարողանում հասնել այդ խուլիգանի մռութին հասցնել, ոնց որ անցյալ անգամ ինչ ասեց, ասես մաթապ տան եւ միջբանը թապ տան, խուլիգան այդպես ասում, հա, գոնե տեղից բացական չեմ, որ ղալատ կան էս տական սրիկա վիժվածք, էլ ինչ էր ասել Պետրոսյան, ազգակործան պատուհաս, հասկանում ես, պետք է ունենալ դա, ասում են դա իրենք շատ են կռիվ կան, այստեղ արդեն վիրավորվեցի, ես ասացի ընդորում դեռ քաղաքական բանավեճ չկա, այդ մարդիկ քաղաքական մարդիկ չեն, այդ մարդիկ դողում են, վախենում են, որ այդ քաղաքական մեծամասնությունը այն համքյալությունն է, որը հաստատեց Շուշիի հռչակագիրը այդ տանդեմի թուրք-ադրբեջանական, որ ինքը արգելեց, որպեսզի խորհրդարանը ունենա ուրեմն հանձնաժողով Արցախի հարցերով, այն մեկը կար դեմագոգ, ասում է, դենա բարեկամական խումբ ունենք, ասենք այնպես ինչպես սերբերի հետ ունեն բարեկամական խումբ, հոլանդացիների հետ եւ այլն, իրենք քաղաքական, իրենք ազգային կոդ չունեն, իրենց միակ առավելությունը, այսպես չակերտների մեջ որ պետք է ասել, իրենց այդ ողմակային ուրեմն քանակական առավելությունը, որ վախացնում են ծեծմը, ես հիմա իրաց ասում եմ, դե վախեցած են դեմոցիան այդ շարքի 10 հոգին վախեցած են, թող գնան այդ ցուցակում հաստատ չվախեցող մարդիկ կլինի, չէ՞, այդ մտքերը կարդում ես, ես այդ երկու դեմոցիանը որ ասում 15 հոգի բերեն ես 10-ն, չի կարողանում ասենք տղամարդկային արժանապատվություն չունի, բառապաշար չունի, համարձակություն չունի, չլավ, մի արի զորքը դու էլ շատ բաներ մեղա։ Առանց առիթել եմ ասում, այն մեջ չի որի ծառիտա։ Այլա կարծեմ նա դից ամենց մարդու է կարծիքը որ առիթա։ Չէ, իմ ասած որն է, առաջարկում ասում այդ դեպքում տեսնում եք, որ իրենք ուրիշ, ուրեմն օրակարգ չունեն։ Իրենք այդ շակալությունը նա։ Այդ արդեն է տակնկությունը։ Չէ, կարող են մաղել իրենց ցուցակները, մի 15 հոգի նորմալ տղակն ասեն, օրինակ Շիրինյանի նման, հա, Սայատի կամ Իգոր Սարգսյանի կամ մի 15 հոգի, բարի, ես բոլորը թողան մստնում դեր, երկու անգամ մորտերին կերան, ես դրան ճանաչում եմ 96 թվին, եթե հիշում եք։ Շակալներն են։ 96 թվի սեպտեմբերի 26-ին մեզ շակալ հիշում։ Ուրեմն բանկից վերեցին ձեռնաշխտաներով, ինձ էլ իրենց այդ միասին պատգամավորների, այդ նույն այդ նման մի ոհմակ, հա, շակալների ուներ նաև վերշը։ Մեզ ձեռնաշխտաներով մցրել էին ազգային ժողով, եւ գիտեն թե տաղապարտ են ձեռնաշխտաներով մարդկանց
ուրեմն արցակվեցին, արվածեցին Աշավար Շինքոչայան, չգիտեմ, Սերյանի Նավակյան, Այրիկյան Պարուկի եւ այլն։ Չէ, ի՞նչ եմ ուզում ասել։ Ուզում եմ ասել, այս սրանք հետագայում ես մեկ օրվա մեջ փոխոսեմ, Անջելա։ Չի հիշեցնեմ կարկավիշը Շարանանը։ Հա։ Ուրեմն այդ դրանք են տեսակն, որոնք երբ մի օր գիշերվա մեջ փոխվեց մեծամասնությունը, դրանք կամ գալիս ներողություն են խնդրում, կամ տեսնելուց պատիտակով են քայլում, կամ թռնում են Հայաստանից, կամ այլ ժամկետից շուտ են մնում։ Ընդունեց ընդդիմությունը ձեր ասած։ Հիմա Թուրքիա։ Չէ, ընդունես թե չընդունես, չեք ուզում պատասխանել։ Ուրեմն ինչ եմ ուզում ասել։ Այդ որ ասում են, եթե մեր կողքամ այդ շակալ, գիտեք, այդ շակալները եթե մեր կողքամ իրաց մարդին ուտեն, եւ ո՞տե որ ինչ-որ մա չեն գերել։ Օրինակ ես շատ պատասխանատու հայտարարում եմ, եթե իրավապահ մարմին կա, օգոստոսի 25-ին, օգոստոսի 25-ի ծեծը կազմակերպել է Ալեն Սիմոյանը, ուրեմն Նիկոլ Փաշինյանի հրահանգով։ Դա քրեական գործ է եւ բոլորն են այդ մասին ասում։ Եթե չունենք իշխանություն, չունենք կառույց, ովքեր պետք է իսկապես այդ քրեական գործը տեղացնեն, ուրեմն դուք ինքներդ դրանք պետք է ապացուցեն դրա համար, ոչ ոքի բանը ինչ էր ասում, դալաների տակ պետք է ծեծը։ Եթե չկա այն կառույցը, որը պետք է քրեական գործ արուցի եւ պատժվեն դրանք այդ քաղաքական այլասերվացի Ալեն Սիմոյանի գլխավորությամբ, ուրեմն մարդիկ պետք է մտածեն ոնց անեն, որտեղ վարժանապատվության հարց է։ Եվ ես ասում եմ, համոզված եմ ասում, եթե այդ ցուցակները մաղեն մի 15 հոգի տղան ստացնեն առաջները, դրանք իսկապես ռիսկ չեն անի մոտենալ։ Հիմա ուղղակի պետք է ընդդիմությունը տեսնի, հասկանա, ընդդիմությունը այո, քաղաքականապես ավելի ինտելեկտուալ է, ավելի զարգացած է, բարոյապես ավելի տեսած է, բոլոր դեպքերում չտես չի սրանց նման, բայց տեսնի, որ քաղաքական կոնտակտ չի ստացվում, բանավիճային կոնտակտ չի ստացվում, նրանք էլ ասում են, այս քաղաքական հարց բարձրացրեցիք, մենք թվով շատ ենք, կարող ենք ձեզ ծեծել։ Հիմա պետք է ուրեմն դուք գտնեք, թե որն է դրա ճանապարհը։ Կամ գիտեք, մի բան էլ պետք է ասեմ, հա, քաղաքականության մեջ եթե պահը չի ժամանակ ինչ ես օգտագործում, կարող է արդեն տարիներ, դարեր շարունակ այդ պահը չգա, մի քիչ դարեր չասեմ, հիմա ընդդիմության իշխանությունը ընդդիմության քաղաքական սակամները աշվել է։ Տեսեք ինչ եղավ, կա դոնքի բանաձև, հա, դոնքի բանաձև կա, որտեղ էսպես հստակ տրամաբանություն կա, բովանդակություն, որ ասենք իշխանությունը գտնում է, որ իր որ գործիչները պետք է իրականացնեն ղեկավարությունը, ասենք Ալեն Սիմոյանի տեսակը պետք է լինի նախագահ, Անդրանիկ Քոչարյանի տեսակը այս ժամկետան քծնող որպես պետք է լինի հանձնաժողովի նախագահ, այն իջևանցի մի պատգամավոր կա, է, հա, լավ ասացի, այս տղամ ես չեմ լսել, որ երբևէ հոդաբաշ նախադասություն է ասել կենտրոնական միկրոֆոնից, բայց ինքը այսպես հերոսացել է չակերտների մեջ, ստորագրություն ունի, որ ընդդիմության գլխին հետևից խփում է։ Եվ չեմ զարմանա, որ վաղ օրինակից բերի, որ պետք է իշխանությունը կարողանա ընդդիմության գլխին հետևից խփել, այսի օրինակից բերի մեծամասնությամբ անցկացնի, կամ այն բանը, հա, որ սա ամենասիմվոլիկ կերպ, սիմվոլ կերպավորում է ամբողջ քաղաքական մեծամասնությունը, դա մեր քվարկենք, ուրեմն գիտության, կրթության, մշակույթի, երիտասարդության, սփյուռքի, ուրեմն սպորտի, էլ ինչ որ 7-8 ուրեմն ոլորտներ են, որոնց մեծ մասը ինտելեկտուալ ոլորտներ է։ Ղեկավարումը մեկը, որը այդ օգոստոսի 25-ին հիշում եք, հա, ամենա այն էժան խուլիգանի հայանքներ տալիս խորհրդարանում, մշակույթի, ուրեմն սիմվոլը խորհրդարանում, եւ չբավարարվելու ինչ որ սիրական ինչը։ Ինչ, հա, ուրեմն տալիս է այդ տեսնելով, որ համակշադրության տեսա, որ համակշադրություն դարձած, ուրեմն այս Նիկոլ Փաշինյանի հետևում այդ ինչպես են կարգադրություն իրականացնում, այդ խուլիգան հայանքից զատ նաև քրած այն շուրջ կարել էին 3-4 հոգի ընդդիմությունից մեկին ծեծում էին, ասապ այդ շակալ ո՞նց կարող ես, իսկապես ես հիշում եմ Գերագույն խորհրդում, ես այդ հանձնաժողովում էի անջելը, այդ հանձնաժողով ուրեմն Վարդգեսն էր Պետրոսյան, Հրանտ էր Մատեոսյան, Ռաֆայել էր Իշխանյան, Մերուժան էր Գուլայան, Լուսաոքի Սամվելն էր Շահմուրացյան, երկու հոգի մենք փորձագետ ունենք, մեկը Ալեքսանդր Թոփչյան էր, Ալիկա Թոփչյան եւ Ռաֆան Նահապետյան, մեկ էլ մտածում ես, սրանք հակամշակութային երևույթ են, հատկապես մեծամասնությունը, որը կա այդ հանձնաժողովում, եւ պատահական չի այդ հանձնաժողովի անդամներից մեկը, երբ չգիտեմ նրագրում էր հարց տվել Հենրիկ Մխիթարյանի եւ Լևոն Արոնյանի մասին, այո, հիմա դուք պատկերացրեք, ինչ էր ասել,
մի 10 տարի առաջ լիներ, 7 տարի առաջ լիներ։ Ինքը ինչ էր ասել։ Ինքը ասել էր, որ ինչքան շուտ է մենք ազատվենք մաքրվենք Իրանից, ավելի մեծ պետությունը լավվի։ Այն դեպքում որ ամբողջ այդ քայլ առածների համույթը, որ գումար է իրենց ամբողջ կենսագրությունը, այս երբ երիտասարդների չափ պատիվ հեղինակ։ Ինչ էին ասել, ես ծանոթ եմ։ Չես լսել։ Չեմ լսել, ինչ եմ։ Այն մի տարիքով պատգամավոր կա այդ մշակույթի հանձնաժողովը, ոգևորված իր հանձնաժողովի նախագահի կեցվածքից, երբ լրագրողը հարցեր տվել, թե ինչ կարծիքի է, որ Լևոն Արոնյանը եւ Մխիթարյանը, մի խոսքով Մխիթարյանը դուրս է եկել ավականի կազմից, իսկ Արոյանը պետք է Ամերիկայի դրոշի տակ անդես գա, ինչի՞ պատասխանը։ Ասել էր, որ բառացի կարողա չկարողանան ցիտել, անուղակի ասել էր, որ ինչքան շուտ այդ մաքրվենք դրանից, այնքան մենք հա կրկնում եմ, այնքան որ այդ բոլորի կենսագրությունը որ գումար ես, այս երկու երիտասարդների չափ պետությանը անում երնակցություն արգանք չեմ վերել։ Հիմա եթե իսկապես շատ ճիշտ կերպավորում է այսօր այդ ազնաժողովը մեր խորհրդարանի մեծամասնությունը եւ ընդհանրապես մենք նեղանում ենք մի ներածիկ արգելի հասարակություն, որ ասում եմ մենք արժանի ենք այս վիճակը։ Երբ հիշում եմ 18 թվականի ապրիլը, հա, որ ինչ ենթուզիազմ էր գնում, որ կարողանային իրեն դարձնեին, ուրեմն վարչապետ եւ այլն, մատերի վրա կարելի աշվել հասարակական քաղաքական շատ թե քիչ այդ գործիչներ, ովքեր ասում են այս չարությամբ բարգավաճ շատ այս իշխանական չին, այո, 10 մարդ։ Եթե ձեզ նվեր հայերապահական դաշնակցությունը լալա հարաճ գնաց, ինչը, օրինակ երկիրը լալա հարաճ, Գագիկ Ծառուկյանը ԲՀԿ-ն լալա հարաճ, ուզաթաթա, ուզա Հանրապետականը լրացրել էր այն պակասը, որ եթե չէր եկել, բայց դա էլ արտախորհրդ հրագնական, նայ։ Ցույց է Սերսարքսյանը գրեց, ասեց, ես կամ գնացեք քվյակի Նիկոլի համար։ Հիմա իմ ասածը որն է, եկեք ես էլ եմ ասում։ Իրան մարդը սոցիալ կարող է սխալվել, բայց սխալը պետք է ընդունել եւ այսօր փոխել ընդհանրապես ամբողջ մարտավարությունը, ռազմավարությունը, մարտավարությունը պետք է փոխվի։ Եվ եթե կրկնում եմ, ես ճիշտ եմ։ Մարտավարությունը պարտված է, ինչի՞ մասնախոսք։ Եկեք ընդունենք եւ Ռոբերտ Քոչարյան եւ Սերժ Սարգսյանը արձանագրում են, որ կապիտուլացիոն փաստաթղթի ստորագրելուց հետո պատմականորեն այդպիսի բան չկա։ Մարդը իր ոտով է գնում գրողի ծոցը, այսքան մարդ դուրս եկավ, մի ինչ ազգակործան պատուհասի չկարողացավ բաժանել ծոցը, դրա համար հիմա պետք է ընդունենք, որ այս ընդդիմությունը իդեմս Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի պարտված է։ Անջելա, արգելիս, ես համաձայն եմ հետեւյալու մտածում մտամ։ Ես խոսքը ասել եմ, որ պետք է արմատապես փոխվի։ Ես մեծ ցավ կապրեմ, որ այս ընդդիմությունը ամբողջությամբ արդեն որտեղ այդ պարտությունը նախ եւ առաջ իմ պարտությունը, իմ պարտությունը, քո պարտությունը, նստածնի պարտությունը։ Երկրի գալիս եմ դեպի դա, բայց դա հարցը որն է, հարցը որն է։ Այսօրվա միջոցով իսկապես պետք է նոր թիմ ձևավորվի, որտեղ պետք է ֆետիշացնեն ղեկավարներին։ Մեր պետության յուրահատկությունից մեկն է, որ միշտ պետիշացրել են ուրեմն ղեկավարներին, այսինքն թիմային պայքարի մասին պետք է խոս գնա, որտեղ կարողանան նստել, հասկանալ։ Ես միշտ, գիտեք, մի բան հիշեցի, այդ մասը երկու անգամ առադարձել եմ այդ հարցին Սոլժենիցինի հետ 2006 թվականին Պետերբուրգում հանդիպեցինք, դա իր դիվանագետների հետ հանդիպում էր, հետո մենք առանցին մի ժամ 45 րոպե զրուցեցինք, շատ հետաքրքիր մարդ էր, լավագույնը ստիրապետում էր մեր պատմությանը, լավագույնը ստիրապետում էր, ես հիմնական կրթությունն եմ, բայց երբ ինձանից լավ էր ստիրապետում, երբ գովաց մեզ այդ ընդհանուր հանդիպման ժամանակ, ուղղակի այսպես բենեֆիս ավիցիան մասին եւ այլն, հետո առանցին որ խոսեցինք, ասում էր Ռուբեն, դուք երբևէ վերլուծել եք, թե ինչպես եղավ, որ առաջի դարում դուք ունեիք 300,000-ից կիլոմետրից ավելի տարածք, 300,000 կիլոմետրից ավելի տարածք, ես ապշած նայում էի, որտեղ Այսակի հայերի մեծ մասը չգիտեն, դա ասում եմ դուք հիմա ունեք դրա 10% ընդամենը 30,000։ Դուք երբևէ վերլուծել եք, թե ինչու այդ օրին հասակ։ Դուք քննադատում եք չգիտեմ ամերիկացիների, որոնք այդ ժամանակ չկային, թուրքերին, ռուսներին, ադրբեջանցերին եւ այլն։ Դուք հասկանա պետք է հասկանա ինչ իր այդ։ Չէ, եւ ասում եմ դուք այդպես էլ չհասկացաք ավակաբար, որ դուք եք մեղավոր եղել, ոչ թե այդ ձեր թվարկած պետությունները եւ ճշգրիտ են։ Եվ որ օրիգինալ բան չի ասել, ցանկացած գիրել ինքնա կեց է, որ շահումա եւ ինքնա մեղավոր, որ բանտեղ օրիգինալ բան չկա Սալժենիցինի։ Լավ է, որ բանավիճում ես ինձ, բայց նայ ոչ բոլոր պետությունները են, որ իրենք իրենց ձեռքով իրենց պարտության են մատնել, եւ երբ խորենացին ժամանակին գրում էր 5-րդ դարում ողբներ գրում
ողբում էր ղեկավարությանը, իսկ հետո արդեն Չարենցը իր պատմության Քարուղիներում հրաշալի պոեմը գրեց, էլի լացում էր մեր ճակատագրի համար ղեկավարների պատճառով, սա մեր գենետիկ կեցվածն է եղել, այսօր էլ չեն գիտակցում, այսօր մենք իսկապես ազգովի, այսպես այդ հաստատում… Այսօր Նախիջևանում քառակի կուտակումներ, չգիտեմ ինչ զին տեխնիկայով, Սյունիքը 4 կողմից հիմա շրջափակված է, Արցախը ամբողջությամբ շրջափակված, երեք մասնակետը խոսում են 8 երկրից, մենակ էս 1 տարվա ընթացքում հարստացրել է զին տեխնիկան Ադրբեջանը, ում համար, կարող ավանի ինչա, Ամերիկայի համար, պարզա չէ ինչի համար, ասենք այս վիճակում նստել ենք, չգիտենք, ամեն վարկյան սպասում են, որ Արցախի Սյունիքի վրա հարցակում են դեգեներատ վեդիի ժողովրդեն 50%-ը, թրքահապատակ թրքի ծնողները, որ գնացին ընտրության, էլ չգիտեմ, որ այդտեղ էլ այլ կուտակումները միատել բաներ կենտրոնացած են Արարատի վրա։ Այս վիճակում նստած էլ ես չգիտեմ, ով է ինչ անում, ով է ինչ մտածում։ Ես վստահ եմ, կարամ, եթե դրեմ ինչ չես մեղադրում, այն որ ասում եմ, մենք արժանի ենք այս վիճակին, մեր հավաքական կերպարը նաև, այլ ու հետ վեդիի ընտրություններն էլ ցույց տվեցին, ամբողջ ընթացքում այդքան լկտի ֆինանսա վարչական ռեսուրս, այդպիսի, հա, որ եւ դարձնում են մեկին համայնքապետ, որը արդեն որպես կարիկատուրա կերպար, երկիցական սատիրիկ կերպար, սատիրիկոն է։ Դե հիմա չգիտեմ։ Եվ սա ի գիտություն բոլոր նրանց, ովքեր որ ասում են, ընտրությունը բանկը փոխեն կամ քրիտիկական զանգված արագի։ Դուք չհասկացեք, որ ավարտվեց, այլևս թուրքական փողը ցանկացած ընտրությամբ հաղթելու է Հայաստան։ Ես գիտեի մենակ։ Ես գիտեի մենակ, ես եմ զայրան, բարձր մտքիզանից։ Չեմ զայրան։ Աջ ժպտացրի այդ ոչինչ։ Հիմա կարող եմ դիմել ռուստալիտովին։ Ես կարծում եմ, որ ընդդիմությունը կփոխի իր կեցվածքը իր արմատապես։ Ես կարծում եմ, որ պետք է թողեք ասեմ։ Ես չեմ կարծում, որովհետև ես չգիտեմ ինչ ընդդիմություն կձևավորվի։ Նորմալ, նորմալ հավաքական թիմ է պետք է ձևավորվեն։ Այդ սեղանի վրա այսպես ձեռքերը դրած նստած իրար ժպտալով, չգիտեմ, իրար բաժակաճ առանցելով, բայց տակից սեղանի տակից իրար ոտքերի խփելով վերջի Այն ընդդիմության ազգային երակունեցող ընդդիմությունը պետք է հասկանա, որ կամ այսօր կամ երբեք։ Ինքը պետք է հասկանա, որ առանց թվաբանության, թե ոտ կգա իշխանության, ինչ կանի, առանց թվաբանության պետք է ձեռքի տան։ Գիտեք, այսօր ժողովրդի մոտ դեռ վստահություն չկա ընդդիմության նկատմամբ, որտեղ հասարակությունը զգում է դա։ Ես այս օրինակը պիտի էլի բերեմ, մի անգամ բերել եմ։ Ես մի ուսանողական ընկեր ունեմ հանրակացարանային, որը հանրակացարանային կյանք ապրել, նորմալ տղամարդը նաև, դոկտոր պրոֆեսոր է, ֆիզիկ է։ Մեկ-մեկ զրուցում ենք իրար հետ, ինչ է ասում։ Ասում է, Ռոբեն, ընդդիմությունը այսօր համոզիչ չի, համոզիչ չի, ինքը 51%-ի մեջ է մտնում, որը չէր գնացել ընտրության։ Ես ուզում եմ համոզիչ դառնա ընդդիմությունը, ես ուզում եմ հավատամ, որ ընդդիմության կռիվը աթոռի կռիվ չի։ Ես ասում եմ, որ աթոռի կռիվ չի, բայց այդուհանդերձ ինքնասմա համոզիչ դառնալու համար ես պետք է տեսնեմ, զգամ, որ իսկապես իրենք անկեղծորեն ոչ թե գնում են իշխանություն վերցնելու, այլ իշխանություն փոխելու, այսինքն այնքան համոզիչ չէին, որ երկիրը ցեղասպանության տարած մարդը, դա ի՞նչ հիմարություն։ Այդքան համոզիչ չէին, հա, ճանապարհացած այս պարագայում է պաշտպանում եմ երկու նախագահին։ Այնքան համոզիչ չէին, որ երկիրը հանձնած ցեղասպանության տարած ազգակործան պատուհասից համոզիչ չէ։ Այդ արդարացնում է իր տկարամտությունը, իմպոտենտությունը ու հայրենիք չունենալու անգործությունը բանա կտեն։ Համոզիչ չէին, այդպես պատասխան ձեր։ Լավ, կասեմ, որ Անժելան զայրացած։ Ոչ, ես եթե ընդհանրապես ընդրուցիչ գնացում եմ, բոլորին եմ ասում, ի՞նչ բանա։ Անժելան զայրացած։ Չէ, որտե՞ղ չի կարի, համեմատության մեջ երկրորդ երկրորդ։ Ուրեմն, չէ, ինքը ի՞նչ է ասում։ Ինքը, լսի, Անժելա, ինքը վիրավորվում է, որ ասում եմ, մեր հավաքական կերպարը արժանի է, որոնց ոգևորվում է, զայրան ո՞նց։ Որով ասում եմ ես արժան եմ, ասում եմ դու կա արևաներով, քո ազգուտակով եւ այլն, եթե հավաքական վերես միջին թվաբանական պատկերի վերես, կտեսնես, որ մի խոսքով արժան ենք։ Ասածս որն է, հուսահատություն պետք չի, ընդդիմությունը պետք է հասկանա, որ այդ ամբիոնից, որ խոսում է, ամեն բառ, ամեն նախադասություն պետք է լիցք էներգետիկա տա ժողովրդին, որը ամբողջ հույսը ընդդիմության վրա է դրված։ Եվ իսկապես կարողանա այնքան անկեղծ գործի, այնքան թափանցիկ հասկանալի գործի, որ ժողովուրդը, որը հույս ունի, որ ընդդիմությունը պետք է փոխի, որ կարողանա համախմբել ինչ։ Երկրորդ նախագահն ասում է, երբ որ քրիտիկական զանգված լինի, կլինի, երրորդ նախագահն ասում է, երբ որ մեր հարցումները ցույց տան, որ նա վարկանիշը իջել է։ Դե կներեք, եթե քրիտիկական զանգվածը հավաքվեց, վարկանիշները չէ, հաստատ մի հատ մեկը նոր կգա, գլխին կկանգնի։ Այսինքն, այդպես կարելի է ասել,
Դե դուք էլ ասեք։ Ասեք, որ այսպես լինի, այն չէ։ Անջել եմ ասում, որ միշտ հանդիպում ես եւ երկրորդին եւ երրորդին։ Ոչ։ Բայց այդքան տվյալներ որտեղից գիտես։ Փոխանցում եմ։ Այսինքն մարդիկ ունես իրեն շրջապատում։ Այո։ Դա ես բոլորի շրջապատում մարդիկ ունեմ։ Դա մեր աշխատանքն է։ Անջելա արգինե, շնորհակալ եմ հրավերի համար։ Այստեղից այս միկրոֆոնի ձերից ես կսենամ, որ հույս տալի եմ ժողովրդի եւ ընդդիմությանը կարողանալ փասիվից էլ, որպեսզի իսկապես պետք է իրեն գեներացնեն փողոցը, պետք է ամբիոնով գեներացնեն, ոչ թե աղի մասին քննարկումներով կամ սիգարետը դասակարգում տալ կամ չգիտեմ սնդիկով ջերմաչափ արտադրել առանց սնդիկի, հասկանալ, որ դրանց հետ ընդհանրապես կապ չունեն, կապ չունի դրանց հետ նստել օրես դրական դաշտում քննարկել այդ անհետությունները։ Ժամանակը ցույց է տալի, որ ձեր սպասումները շատ ցին են։ Այսօր ես ինչ ակեցի։ Դե դես ասա, այս ընդդիմությունից ես եկելի ոչ պիտի դրանց բանեմ, որ դուք չասեք այսպես։ Լավ, առաջարկ արեք։ Ինչ անեմ, ես ասեմ, աշխիը փակե գնացեք Հայաստան, բայց ինչ ասեմ։ Չէ, չեք կարողանում, Արմեն Գրիգորյան, չես կարողանում, Խաչատուր Սուկեսյանը ստորացնում է քեզ։ Մեր հայրենիքը, Արցախը, երկու նախագահներին նստած ինքնասես ասում է. Եթե չես կարողանում, ամոթա, բան, գոնե գնա տանը դուռը փակի նստի, կամ ես չգիտեմ, եթե Ռոբերտ Քոչյանը քեզ ճամփու դնելու ձևը չգիտի, դու բարոյականություն ունեցի Արմեն Գրիգոր Գևորգյան։ Բարոյականություն ունեցի, գնա տուն, հակառակ պարագայում դա ստորացուցիչ է, որ ինչ որ մեկը, որ այս ամեն ինչի մասնակից է, ինքը կոնկրետ պատուհաստ ազգակործան այդ գլխավորի հետ միասին Լևոն Տեր-Պետրոսյան ինքը ասել է, բայց ինքը դա կարողն է։ Ինքը դա ասում է, դու դրա մասնակից ես, դու վերանդ ջուր առած ես նստում ես Արմեն Գևորգյան։ Չասեմ իրան, երեք եմ տեսել եւ ասինքն դու չփոխանցվի, դա պիտի ասես, քանի որ դու Հայաստան դաշինքից ես, քեզ չի կարելի, եթե քո վրա գործեր կա, գնա քո գործերով զբաղի, քրեական գործերով, ոչ թե գնա ասենք ընտրած մարդկանց իբրև թե շահերը կամ հայ ժողովրդի, հայ ազգի շահերը պաշտպանի այդտեղ։ Չեք տեսել այդ զայնագրությունը։ Որոշի կարգով տեսել եմ։ Եթե դուք բարեկամաբար փորձում եք բան չասել, ես ձեր փոխարեն ասեցի։ Այսպես մի բան ասեմ։ Այսօր միջավայրը ավելի դուրս եկա։ Այսպես մի բան ասեմ։ Կանչ մեր իրեք քաղաքական գործի, ուղղակի որ ֆոն ապավով են։ Եվ ամբողջ վերլուծական բանը տրենդը դուտար։ Չէ, դրա կարիքը բացարձակ չկա, ես մենակ եմ կարող եմ նստել։ Շնորհակալ եմ։ Մենակ եմ կարող եմ նստել, ոչ այնպես որ ձեր այդ բաները, պոնտերը վերջին պահեք ուրիշ զրույցների համար։ Շնորհակալություն իմ յուրներ քաղաքական գործիչ Ռուբեն Հակոբյան, բայց ինչ վատ բառեր օգտագործեցինք։ Շնորհակալություն։ Բայց ասեք, որ այս ազգակործան պատու ասել է Տեր Պետրոսյանը։ Ես փանեցի, ի՞նչ ես ասում, աղջիկ ջան, հա։ Հա։ Բայց